Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Մենք մարդկանց համար հնարավորություն ենք ստեղծել սոցիալական պայմաններից ելնելով։ Հիշում եք, մենք բանի որոշում կայացրինք կառավարության, որ մարդիկ իրենց կարիքների համար ինչ ուզում ա լինի, առանց որևէ վճարի կարողանան ներկրել Հայաստան 50 կիլոգրամ ընդհանուր չափականակներով, որ գնում են, ասենք, Վրաստանից կամ Իրանից ներս բերելու։ Բայց այդ որոշումը հիմա էլ մարդիկ օգտագործում են, օրը 6 անգամ գնում են, կրում են, բերում են, տանում են, հետապրանքը դնում են իրենց խանութներում, այսինքն մաքսանենցությամբ են զբաղվում։ Բայց այդ վստահությունն է շատ կարևոր, ժողովուրդ ջան։ Բայց այդ վստահությունը մենք բոլորին վերաբերվում ենք այդ վստահության կանխարգացով։ Մենք վերաբերվում ենք այնց, որ մենք մի ընտանիք ենք, մենք իրար չպտի խափենք։ Բայց մենք կառավարությունը ժողովրդին, որ խափի այդ լավ է, իհարկե լավ չի։ Եվ ես ձեզ կոչ եմ անում, նաև էս առօրյա կյանքում մտածել այդ մասին։ Բայց թոշակ բարձրացնենք, բայց իհարկե պետք է բարձրացնենք, բայց բոլորը պետք է իրենց հարկերը վճարեն։ Հիմա ասում են հարկերը շատ ծանր է, դրա համար մենք հարկերը իջացնում ենք։ Մենք 2019 թվականին հարկերը իջացնելու ենք, եւ միկրոբիզնեսի, ով որ իրեք հնարավորություն չունի կամ փոքր է, տարեկան 25 վարդեն 50, տարեկան միջև 20 միլիոն դրամի շրջանառություն ունեցող բոլոր օբյեկտները ազատվելու են հարկերից, ժողովուրդ ջան, ազատվելու։ Բայց իրանք պետք է անպայման ՀԴՄ խփեն, որ տարվա վերջում տեսնենք այդ ինքը 20 միլիոն է թե 50 միլիոն է, որովհետև այսօր ցավոք սրտի այս արտոնությունները ընկերություններ կան, որ օգտագործում են, ասենք օրինակ օգտագործում են մեծ օբյեկտը, ՀԴՊ-ը չի խփում, տարվա վերջում ասենք իր շրջանառությունը 1 միլիարդ կամ 500 միլիոն է, տարվա վերջում բերում է ցույց տալիս 10 միլիոն, ասում են այս հարկերից ազատված է։ Հա, լավ, հասկացանք, բայց դրանով ինքը մեր ընդհանուրից է, ձեզանից, յուրաքանչյուրից է գողանում։ Սա հասկանում եք, էսա պետք։ Հիմա օրինակ ես կարծում եմ, ընդհակառակ ես գործարարներին եմ դիմում, ես աշխատողներին եմ դիմում, դուք ոչ թե պետք է հարկային տեսչությունը ամենա, դուք ձեր նկատմամբ պետք է ավելի խիստ լինեք, քան հարկային տեսչությունը։ Հարկային տեսչությունը ինչ գա ձեր գլխին կանգնի, թե դուք ձեր ընտանիքից, ձեր հայրենիքից ինչ որ բան թաքցնում եք, թե չէ։ Դուք ավելի խիստ պետք է լինեք, քան հարկային տեսչությունը։ Ես ձեզ խոստանում եմ եւ երաշխավորում եմ, որ օրինակ ես ինքս ինստենց եմ վերաբերվում։ Ինձ որ ասում են, ձեզ քննադատում են սրա համար, նրա համար, ես ասում եմ, բացառված է, որ որը մեկը ինձ ավելի շատ կարենա եւ ավելի ուժեղ քննադատի, քան ես ինքս ինձ եմ քննադատում։ Չի կարա որևէ մեկը ինձ ավելի ծանր եւ դաժան քննադատի, քան ես ինքս ինձ եմ քննադատում։ Եվ ես կոչ եմ անում ամեն գործարարի, ինքը ոնց հարկայինը, ի՞նչ հարկային։ Մենք մեզ վրա ամենաուժեղ հարկայինն ենք, դուք ձեր վրա ամենաուժեղ հարկայինն եք։ Եվ այս տրամաբանությամբ պետք է մենք անենք տնտեսական հեղափոխությունը։